Ապրիլի 27-ին ժամը 09:30-ի սահմաններում Շիրակի մարզի ողջի գյուղի երկու բնակիչ տեղափոխվեցին Ամասիայի հիվանդանոց։ Կտրած ծակած արնահոսող վերքերով հայրն ու դուստրը բժիշկների հավաստմամբ ի վիճակի չէին հաղորդում տալու։ Ոստիկանության Ամասիայի բաժնի ծառայողների միջոցառումներն ավարտվեցին ողջի գյուղի 7-րդ փողոցում։ Դանակահարվածների տան բակում արյան հետքեր էին։ 84-ամյա հորն ու 46-ամյա դստերը մարմնական վնասվածքներ հասցնողը նրանց հարևաններ՝ 1953-ին ծնված Վալերի Գրիգորյանը։ Կատարվածի մանրամասներն իմանանք նրանից։ Հյուրյան կպերը հայ ոյանքի իմ ընտանիքի հանդեպ։ Ես մտախ տուն, վեցրի դանակը, դուրը բացի, մտան ես։ Հյուրյան մոյս վեցրավ պետը ու զագեց ինձ, նույն էրավ իրա հերը, ես դանակով հյուրյային խպի, երկու անգամ, որուն էրա կպեր դանակը, հետիքս կան ես չեմ հիշում։ Դեպքի արդիվ քրեական գործ է հարուցվել, քննությունը շարունակվում է։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի, ապրիլի 27-ից 28-ն ընկած ժամանակահատվածում հանրապետությունում արձանագրվել է սպանության փորձի 1 դեպք, որը բացահայտվել է։ Արձանագրված մարմնական վնասվածք հասցնելու 13 դեպքից բացահայտվել է 11-ը։ Բացահայտվել է գողության 18, խարդախության 5, անձի առևանգման 2 և կողոպուտի 1 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է մարմնական վնասվածք հասցնելու 1 դեպք։ Անցած մեկ օրվա ընթացքում հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 9 պատահար, ինչի հետևանքով 12 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Ապրիլի 28-ին արտերկրի մեր հայրենակիցները հերթական անգամ Skype-ի միջոցով իրենց հետաքրքրող հարցերն ուղեցին ոստիկանության անձնագրային և վիզաների վարչության պետի տեղակալ ոստիկանության փոխգնդապետ Մնացական Բիչախչյանին։ Օտարերկրապետությունում գտնվող քաղաքացուին տեղեկացրել է, որ ամուսինն Ավստրիայի քաղաքացի է, ազգությամբ հայ չէ։ Նա կարող է դիմել Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ստանալու համար։ Կնոջը պարզաբանվել է գործող կարգը, ըստ որի եթե օտարերկրապետության քաղաքացին ամուսնացած է Հայաստանի Հանրապետության քաղաքացու հետ, ապա կարող է դիմել Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ստանալու համար, նույնիսկ եթե վերջին 3 տարին չի բնակվել Հայաստանում։ Օտարերկրապետությունում գտնվող մեկ այլ քաղաքացի հայտնել է, որ երեխաները Հայաստանում չեն ծնվել, սակայն ինքն ու ամուսինը Հայաստանի քաղաքացիներ են։ Երեխաները բացի ծննդյան վկայականից այլ փաստաթղթեր չունեն, ցանկանում են ընտանիքով այցելել Հայաստան հարազատներին տեսակցության, ինչ փաստաթղթեր են անհրաժեշտ երեխաներին։ Քաղաքացուն պարզաբանվել է, երեխան ու ծնողները նրա ծնվելու պահին Հայաստանի քաղաքացիներ են, անկախ ծնվելու վայրից ձեռք է բերում Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն։ Անհրաժեշտ է դիմել օտարերկրապետությունում գտնվող Հայաստանի Հանրապետության դիվանագիտական ծառայություն երեխաների համար Հայաստանի Հանրապետության քաղաքացու անձնագիր ստանալու։ Օտարերկրապետությունում գտնվող մեկ այլ քաղաքացի էլ տեղեկացրել է, որ երեխան ստացել է Հայաստանի Հանրապետության քաղաքացու անձնագիր, որի վավերականության ժամկետը լրացել է։ Նրան հետաքրքրում է, թե կարող է անձնագրի վավերականության ժամկետը երկարաձգվել։ Քաղաքացուն պարզաբանվել է, որ միջև 16 տարեկան երեխաներին անձնագիրը տրամադրվում է 3 տարով։ Վավերականության ժամկետը լրանալու դեպքում այն չի կարող երկարաձգվել։ Անհրաժեշտ է դիմել դիվանագիտական ծառայություն նոր անձնագիր ստանալու։ Հաջորդ ուղիղ կապը տեղի կունենա մայիսի 5-ին Երևանի ժամանակով ժամը 11-ից 13-ը։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության Skype-ի հասցեն Armenian Police։ Հարցեր կարելի ուղարկել նաև press@police.am քարտուղարություն@police.am էլեկտրոնային հասցեներին։